Եթե թևատակերից հոտ է գալիս, դա պարզապես քրտինք չէ։ Դա հիմնականում բակտերիաներ են, որոնք բազմանում են մաշկի վրա և առաջացնում տհաճ հոտ։ Մարդկանց մեծ մասը անմիջապես օգտագործում է դեզոդորանտ կամ անտիպերսպիրանտ։ Խնդիրն այն է, որ անտիպերսպիրանտները փակում են քրտնագեղձերը, այսինքն խանգարում են օրգանիզմի բնական մաքրման գործընթացին։ Դա միշտ չէ, որ հարմար է և ոչ միշտ է օգտակար։ Բացի այդ, որոշ քիմիական նյութեր կարող են ներծծվել մաշկի միջոցով, բայց կա ավելի պարզ տարբերակ։ Փորձեք սովորական կիտրոնի հյութ։ Կիտրոնը ստեղծում է թթվային միջավայր, որտեղ հոտ առաջացնող բակտերիաները պարզապես ապրել չեն կարող և բազմանալ։ Այսինքն դուք չեք քողարկում հոտը դեզոդորանտով, այլ վերացնում եք դրա իրական պատճառը։ Քսեք մի փոքր կիտրոնի հյութ մաքուր թևատակերին և հոտը բնական կերպով կվերանա 24 ժամ։ Բայց եթե ունեք զգայուն մաշկ, նախ փորձեք փոքր հատվածի վրա։ Լավ է չթաքցնել խնդիրը, փոխարենը լուծել այն։